Բարև ձեզ հայրենակիցներ, այսօր ես պատրաստել եմ մի քանի թեմաներ, որոնք համարում եմ, որ կարող են ձեզ հետաքրքրեն։ Համար առաջ թեմա, որի մասին ես կխոսեմ, դա մահացած կղզու մասին է, Ռուդոլֆ լճում, դա գտնվում է Կենիայում։ Լճը շատ հետաքրքիր է, շատ սպեցիֆիկ է և մնում է այսօր մեր մոլորակի ամենահանելուկային լճերից մեկը, շնորհիվ մի կղզու, որը գտնվում է այնտեղ, կղզու անվանումն է Էն Վայնտենետ։ Ինչու է հետաքրքիր այս կղզին։ Ինքը ընդհանուր երկարությունը ունի մոտավորապես 312 կիլոմետր, այս բոլորը պետք է ասել, որ մոտավորապես 12,000 կոկորթիլոս է բնակվում այնտեղ, բայց մարդկանց վնաս չեն տալիս, և բացի կոկորթիլոսներից այլևս ոչ մի թռչուն, ոչ մի կենդանի այնտեղ չի բնակվում, չնայած շատ բուրըն և լավ, ասենք, բուսականություն կա այնտեղ։ Հետաքրքիր բուսականության նաև, որ կարող է մի քանի տարի դոմինանտ լինի ինչ-որ մի բույսերի հավաքածում, եկեք սա անհայտանում է, լրիվ նոր բան է բացվում, և այսպես կարող է բավականին երկար տարիներ փոխվի, և նույն բանը, որպեսի կրկնվի երկրորդ անգամ, կարող է անցնի մինչև մոտավորապես 20-24 տարի։ Կոկորթիլոսները մարդկանց վնաս չեն տալի, կոկորթիլոսները կներեք, քանզի նրանք սնվում են, այդտեղ կա օվկիանոսային ձկներից մեկը, որը չես հասկանում ինչպես է հատնում այդ լճում, որովհետև նա աղի ջրի ձուկ է, բայց ապրում է այդ լճում, և կոկորթիլոսները 90%, ասենք մեծամասնությամբ զբաղված են անով, որ սնվում են և որսում են այդ ձուկը։ Մարդու վնաս չեն տալիս, կենդանիները եթե եղել են այնտեղ, մի քիչ ուշ կիմանաք, որ նույնպես ոչ մի կենդանու վնաս չի տրվել։ Ինչով այս կղզին հետաքրքիր եղել է, նորմալ սովորական մի կղզի, ոչ միշտ պրոբլեմներ չեն եղել։ Մի բան էլ ասեմ, որ կոկորթիլոսներին ասենք վրա որս չեր գնում, որովհետև ասենք կոկորթիլոսների մեծ ամասնությունը, որ որսում են, դա նրա կաշին է, որից պատրաստում են կոշիկներ, պայուսակներ և այլն։ Բայց այստեղի գտնվող կոկորթիլոսների վերին մաշկը այնքան հաստ է, այնքան կոպիտ, որ նա նման բաներին պիտանի չէ։ Ինչով է տարօրինակ այս կղզի։ Նախ եւ առաջ սկսենք քննանից, որ Ռուդոլֆ լճի ափին է առաքտնվել Աֆրիկայի մայրցավակի ամենահին մարդու հետքերից մեկը, որը ունի ավելի քան 2 միլիոն տարվա պատմություն։ Բայց մենակ սա չէ հետաքրքիր, հետաքրքիր նաև նաև, որ այդ կղզու վրա ժամանակին բնակվում էին մի քանի վայրի ցեղեր, և շատ անհասկանալի ձևերով մոտավորապես 1630 թվականին այնտեղ եկան և տեսան, որ պրակտիկորեն այն բնակչություն այդ ցեղերի չկա, ամեն ինչ կա, ամեն ինչ տեղում է, բայց բնակչություն անհայտացել է։ Սկսած այդ ժամանակվանից սկսվեցին տարօրինակ բաներ կատարվել այս կղզու վրա։ Նախ սկսենք նրանից, որ ուրեմն կատարվեց մի յուրահատուկ բան, այդտեղի ցեղերի անհայտանալուց հետո երկար ժամանակով գալիս էր այդ կղզին, ահ էր լցվում իրենց մեջ և սարսավ, և չեն կարող հասկանային, թե ինչ է կատարվում։ Այսպես տևեց բավականին երկար, և կղզին երկար ժամանակ անբնակելի էր։ Եվ ասենք անցավ մի շարք ժամանակ, երբ առաջի անգամ մի այսպիսի ցեղ Էմոլո անունով որոշեցին, որ ժամանակն է այդ, ասենք, սնեապաշտական այդ բաներին չհավատալ և ուղղակի գնալ հանգիստ ապրել այդ կղզում, տեղափոխվեցին, ինչ-որ ժամանակ նրանք ապրում են, և սկսվեց տարօրինակ բաներ։ Նախ և առաջ լուսնյակը, երբ որ լիա լուսին էր, մարդիկ լսում էին զարհուրելի ձայներ, որը ուղղակի սարսուր էր առաջացնում։ Բացի դրանից, այդ ձայներ լսելուց հետո մարդիկ շատ դեպքերում ընկնում էին մի այսպիսի սենց հոգեկան ցնցումների մեջ, բավականին վատ էին իրենց վատ էին զգում, և դա տևում էր բավականին երկար ժամանակ։ Անցավ մի երկար ժամանակ, մոտավորապես մի քանի տարի, և կղզու վրա բնակիչները տեսան, որ մարդանման, բայց ինչ-որ անհասկանալի, կոչենք դա կենդանի, չգիտեմ ինչպես կուզեք կոչեք, որոնք գալիս էին, և համար առաջի բանը գողանում էին երեխաներին և տղամարդկանց, դրանցից հետո իրենց գտնել չէր լինում։ Բայց մի ուրիշ բան էլ կար, որ հանկարծ այս կենդանին, եթե ձայն էր հանում,
այն մարդը, որ լսում էր այս ցայնը, վարկանապես ընկնում էր ցնցումների մեջ, շատ դեպքերում ունենում էր էպիլեպտիկ ցնցումներ, նաև կար մի այսպիսի յուրահատուկ բան, որ եթե այդ մարդը, ընդհանրապես այդ մարդիկ գտնվում էին մի յուրահատուկ ֆրանսային վիճակում, նորմալ չէին կոմունիկացում, բայց կարող է ոտքի վրա ասենք մի փոքրիկ վերք լիներ, եւ դա լիներ առիթ, որ նամուս սկսեց գանգրենա, նա դադարում էր նորմալ սնվելը, եւ այսպիսի տարօրինակ բաներ, այնպես էլ լինում, որ վերջնական ով էլ լսել էր եւ կենթանի էր վնասում, եւ որը ժամանակ հետո մահանում էր։ Նույնը կարելի ասել տարօրինակ բաներից, այդ կենթանի ճակերտներով ենք ասում, կենթանիները սկսել էին ազարել բավականին հետաքրքիր տարօրինակ վախեցնող ձայն, եւ մարդիկ, ովքեր լսում էին, նույնպես սկսում էին ինչ-որ տարօրինակ բաներ անել։ Օրինակ, շատ զարմանալի նաեւ, որ կանայք, ովքեր հղի էին, ծննդաբերում էին մոտավորապես 5-6 ամսում, ծնվում էին ինչ-որ կոպիտ ասեմ դեբիլներ, որոնք ապրում էին շատ կարճ ժամանակ, կարող ապրել մի քանի ամիս, մահանում էին, եւ չնայած որ գրզու վրա շատ բարձր խոնավություն էր, նաեւ մարմինները մումիֆիկացվում էր։ Այս բոլորը իմանալով հանդերձ, ազգականները, որոնք գտնվում էին լճի այն ափին, ոչ թե գրզիում, փորձում էին, վախենում էին, ճիշտ ասած, գնալ այցելելու, բայց մի անգամ մի ասենք խումբ մարդիկ որոշեցին գնալ տեսնել իրենց հարազատներին, եւ եկան եւ զարմանք իրենց տեսան, որ ամեն ինչ տեղում է, ամեն ինչ ձեռք թված չէ, միակ բան ասենք, որ նկատում էր, որ սա դեռ նոր բան է, ձուկը, որ բռնված էր, նա սկսել էր նեխել, մարդկային հետքեր ոչ մի կերպ չկար, վախից գնացին, եւ այս բոլոր պատմությունները լինելու ընթացքում այնպես եղավ, որ այդ ցեղի մարդիկ որոշեցին լքել կղզին, եւ լքեցին։ Այս հարցով հետաքրքրվեցին անգլիական գիտնականների խորհուրդը, եւ ուղարկեցին այնտեղ 1935 թվականին մի խումբ հետազոտողների, որպեսզի պարզեն, թե ինչ է կատարվում վերջին հաշվով։ Խումբը, որ եկավ, բաժանվեց 2 մասի, մի մասը մնաց ափին, մյուս մասը գնաց կղզում, եւ որոշված էր, որ այն ժամանակ հլը չկար այնպեսի բաներ, ոնց որ ոգիտով կարողանան խոսեն, բան պայմանավորվել է, որ ամեն երեկո, ապացուցելով, որ նա ամեն ինչը նորմալ է եւ ողջ է, մի ափից մյուսը օգտագործեն ինչ-որ լույսեր, որով ասենք ազդանշան տան մեկը մյուսը, որ ամեն ինչ նորմալ է։ Նրանց հետո նրանք գնացին, պրակտիկորեն ոչ մի լույսի նշան չեղավ, մյուս կեսը անհանգստացած եկան, բարձրացան կղզին, ոչ մեկին չգտան, կազմակերպեցին հատուկ որոնող խմբեր, ընդհանուր միջև ինքնաթիռներով, ոչ մի բան չգտնվեց, այդպես էլ այս հարցը փակվեց եւ կորավ։ Մի հետաքրքիր բան էլ, որ այն մարդիկ, որ ինչ որ կերպով կարողացել էին այնտեղ մնալ եւ գային, նրանց մոտ այդ ձայներից հետո սկսվում է տարօրինակ բաներ։ Նախ եւ առաջ այդ մարդիկ նշում են, որ գիշերն էր, երբ որ մարախուղ էր լինում, մարախուղի մեջից, ոնց որ լճի մեջից բարձրանար եւ դուրս գար մի քաղաք, որը լրիվ լուսավորված էր, եւ այն արդիկ, ովքեր տեսնում էին այս քաղաքը, սրանից հետո իրենց մոտ սկսում էր տարօրինակ երևույթներ, նրանց մոտ սկսում էին այնպիսի բաներ, որ սկսում էր տեսողությունը վերանալ, նույնպես սկսում էին կիրակուրի պահանջը կորցնել, եւ բոլորը ունեին առելի անտանելի մկանացավեր, որոնք այդպես էլ չբժշկվեցին, չտողեցին, եւ այդ մարդիկ տանջվելով մի քանի ամիս հետո մահացան։ Ու երևի կրճատ կարելի ասել, սա է կղզու գաղտնիքներից մեկը, որ ուզում եմ ձեզ կիսվել, քանի որ մենք խոսում ենք մեր անհայտ բաների մասին եւ հետաքրքիր բաների մասին մոլորակի։ Եվ երկրորդ թեման, որը կուզեի այսօր շոշափել, գիտեք, որ բոլոր քրիստոնյա, մուսուլման և հրեական ուսմունքների դավանանքներով զբաղվող ազգերը կիրակի օրերը լվացք չեն անում։ Ես հիշում եմ, որ երբ որ ես հենց պատանի ամեն, ասենք, կիրակի օրը իմ մայրիկս եւ իմ բոլոր բակը սկսում էր լվացք անել, եւ հետաքրքիր է նաեւ, որ ասենք լվացքի պարաններում շատ դեպքերում տեղ չէր լինում, մի փոքր վիճաբանություններ էին անում կանայք իրար մեջ։ Ինչու՞ն է բանը։ Մի քանի պատճառ կա այստեղ։ Համար առաջի պատճառը դա նաեւ, որ եթե Սուրբ Գիրքը բացում եք եւ կարդում եք, ապա կտեսնեք, որ կիրակի օրը դա հանգստյան օր էր,
երբ որ Կերտիչը ստեղծում էր երկիրը եւ ամեն ինչը, նա մի օր հանգստացավ Եդա, կիրակի օրն էր ավելին։ Այդ օրը համարվում է օր, որի ժամանակ մարդ պետք է միայն հանգստանա եւ անցկացնի աղոթքներով դեպի բարձրալու։ Այդ օրերին աշխատելը լրիվ խոսում է ի հակառակ այն օրենքների, որը ծրված են 5 դակարան։ Ինչու՞ն է պատճառը։ Պատճառներից մեկը հետևյալն է. ամեն օր ունի իր էներգետիկ դաշտը։ Կան օրեր, օրինակ 2-7 օր, եթե նկատել եք, տեսակ աշխատելու տրամադրություն չկա, սա նա չի, որ կիրակի օրվանից հետո պիտի գնաս աշխատես, ոչ։ 2-7 օրը դա մտածելու օրն է, այլ ոչ թե ֆիզիկական գործ անելու կամ աշխատասեղանի շուրջ կամ ինչ-որ բաներ անելու։ Դա համար եթե ուշադրի լինեք, այն մարդիկ, ովքեր զբաղվում են ծրագրավորումով, կոմպյուտերներով եւ մտավոր աշխատանքով, իրենց համար 2-7-ին դա է։ Բայց ո՞ մի փոքրիկ գոնե ֆիզիկական գործի դրան ավելացնում, նա հոգնած է, ասում է, զանձրացա, այսօր շուտ անցնել։ 3-7 օրը բավականին անցմային օր է, որտեղ կարող ես եւ ֆիզիկականով զբաղվես, եւ մտավորով, եւ այդ օրը բավականին համարվում ամենահաջողակ օրերից մեկն է շաբաթվա։ 4-7 օրը լրիվ տրամադրված է ֆիզիկական աշխատանքին, եւ այս օրն է, ինչպես նաեւ ուրբաթը, որ մենք կարող ենք այդ օրը ամեն ինչ շտկել, մաքրել, բերել տեղը մեր տանը եւ միևնույն ժամանակ սա պասի օր է, որտեղ 4-7 եւ ուրբաթ օրերը արգելվում է բացի բուսական քերերից եւ բուսական ձեթով պատրաստած սնունդից, որևիցե բան ընդունել։ Մնաց շաբաթ օրը, չեկներ, մնաց մի հատ 5-7 օրը։ 5-7 օրը համարվում է այն օրը, որը կարող ես իրականացնել քո նպատակները, այդ օրը ամենաշատ նպաստում է դրան։ Եվ շաբաթ օրը, որը նախատեսում է ոնց որ անցումային օր, որի ժամանակ դու պետք է վերագնահատես ինչ առաջ իրար շաբաթ, ինչքանով դա եղավ հաջողակ եւ ինչ ենք սպասում մյուս շաբաթվա համար։ Այս բոլորի մեջ կիրակի դա զրոյական է, այնտեղ ոչ մի բան չկա, պետք է միայն հանգստանալ եւ աղոթքներով անցկացնել։ Կուզեի սա հիշատակել եւ կցանկանայի պատասխանել ձեր նամակների մի մասին։ Կան հետաքրքիր նամակներ, կան անլուրջ նամակներ, պարզես դեմ չեմ պատասխանի, նախ մինչև դա սկսելը ուզում եմ ձեզ մի բան ասեմ։ Շատերը ինձ գրում են, թե ինչ երազ են տեսել եւ խնդրում են մեկնաբանեն։ Ներող եղեք, ես երազներով չեմ զբաղվում, դա ինձ համար քիչ հետաքրքրող թեմա է։ Այնպես որ խնդրում եմ, պետք չէ պարբերաբար ասել, ես սա տեսա, տեսա, միևնույնը պատասխան չի լինի։ Հարցերից բարև ձեզ, պարոն Եմենջա, անոմալուսը բոլոր հաղորդումները փակել են, չեք կարողանալ, չեն կարողանալու դիտել, խնդրում եմ ձեր էջում տեղադրեք, շնորհակալություն։ Գիտեք ինչ, ընդհանրապես այդ հաղորդումը համարվում էր հեղինակային, որը պետք է լիներ իմ և անոմալուսի հեղինակային հաղորդումը։ Հիմա կարող եմ մի քիչ ավելի պարզ ասեմ, անոմալուսը ժամանակին արեց մի քանի տգեղ քայլեր իմ հանդեպ, որ ես զգուշացեցի, որ ես կդադարեմ իրենց այդ համագործակցել, որովհետև չեմ սիրում անազնիվ կակլեր։ Խոստացան, բայց մյուս օրը դուրս եկավ մի հատ էլ հաղորդում, որը լրիվ դեմ էր նրան, ինչ ես ասել եմ, ես ինձ ասացի ստեսություն։ Դրանից հետո հաղորդումները դեռ կային, բայց վերջերս չգիտեմ ինչու, առանց ինձ զգուշացնելու այդ հաղորդումները անել են, որը համարում եմ ողակի շատ տգեղ և տգետ քայլ, որովհետև էլեմենտար կունեի մեջ պետք է խորհրդակցեն։ Դե ինչ ասեմ, սա Հայաստանն է եւ այստեղ օրենքները միայն պահանջում են, բայց օրենք պահող չկա։ Իսկ ես անկեղծ ասեմ, որ ոչ տրամադրություն ունեմ, ոչ ժամանակ ունեմ զբաղվել անլուրջ մարդկանց իրենց, ասենք, պարտականություններին հրավիրելու։ Այդ իսկ պատճառով, քանի որ այնտեղ շատ նյութեր կար, որ մարդիկ կային, որոնք օգտագործում են, ես որոշեցի, որ ելքը կլինի հետևյալ ձևով։ Ես իմ հաղորդումների շարանը շարունակում եմ, ժամանակ առ ժամանակ հաղորդումների մեջ կմցնեմ փոքրիկ-փոքրիկ մասերով այն թեմաները, որը ես խոսացել եմ անոմալուսով, նման ձևով ձեզ կտամ հնարավորություն, որ այդ նյութերը ունենաք։ Բարև ձեզ, պարոն Եմենջան, կխնդրեի ասեք, ինչ խորհուրդ կտաք COVID-ի վերաբերյալ և պատրաստելու, պատրաստելու լրիվ դեմ եմ։
Գիտեք ինչպես, կա ընդունված միջազգային օրենքներ, ցանկացած դեղ պետք է անցնի 3-5 տարի ստուգում, որից հետո նոր կարելի է դա, ասենք, առաջարկել մարդկանց սկզբնական գործնական խմբի հետո։ Այնինչ արեցին COVID-ի այս բոլոր դեղերը, որ ստեղծվեցին, ասենք, որոնք պիտի պաշտպանեն, սա կոլորը նորմաների խախտում է։ Մեկ, երկրորդը, ես հեռու չեմ ուզում գնամ, բայց այսօր խոսում էի Մոսկվա եւ իմ մոտիկ ընկերներիցս, ես ասենք իմ ընկերներից մնացել են 3-4 հոգի, աստված իրենց հոգեպահի, իմ ամենա ասենք կատակասեր ընկերներիցս մեկը գնացել է Մոսկվայում, վախացնելով այս բոլորով, գնացել է սրսկվել այս ռուսական, չեմ էլ հիշում անունը, ծեր ռուսական պատվաստումը, մի հատ սրսկվել է, եթե մյուսն էլ սրսկվեր, սրսկվելու երկրորդ օրը նա հիվանդանում է COVID-ով, արդեն պատասխանեց, եւ հետո ինչ շատ մարդիկ են գրում, ասում, որ COVID-ից հետո, պատվաստումից հետո, կամ այդ մարդիկ ծանր վիճակի մեջ են ընկնում, նորից են հիվանդանում, ինչ-որ ժամանակ անց, եւ ամենաթահաճականն է մահացու դեպքեր։ Ես չեմ համարում դա նորմալ բան, բայց ուզում ես մի տեղ տարօրինակ բան ասեմ, հետաքրքիր բան ասեմ։ Դուք գիտեք, որ պարզվում է, որ COVID-ի հայերեն ասած հախից լավ է գալիս, մի շատ զարմանալի բան, մումիոն, գիտեք ինչ է, մեր դեղատներում կա։ Եթե օրեկան 2-3 հապ խմեք, ցանկալի թե իրեն ոչ թե ջրով խմել, այլ ուղղակի դնել բերանում եւ այսպես թքով խառնելով, լեզվով շփելով իրեն հալածնել խմել, դա հաճան ունի, բան չեմ ասում, բայց դիմանալու է, հոտն էլ լավը չի, բայց ի զարմանքս Միացյալ Նահանգների մի հիվանդանոցներից մեկում բերում են մի անձնավորություն, որը ուներ COVID, շատ ծանր վիճակում են բերում, սա գրպանում ունենում է դրանի, չեմ անում ինչ նպատակով, եւ ինքը ուրեմն երբ որ արդեն ասում են նրան, որ դիտատվածին տան վատ լինի բան, ոչ մեկին չասելու, երկու հատ տենց կոճակ օրվա ընթացքում կուլ է տալու, դնում որ լավ եղավ, նորից մի խոսքով մարդը 3-ից 3 օրում ոտի է կանգնում։ Դրանից հետո նախորդ էր տվել, եւ այսօր Միացյալ Նահանգներում կա մի ահռելի մեծ բանակ, անվանում հյուսիսային մասերում Միացյալ Նահանգների, որոնք սկսել են դա օգտագործել COVID-ի դեպքում, եւ պրոֆիլակտիկ ուղղակի օրը 1 կամ 2 հապ ուղղակի կուլ են տալի, նա չունի ինչ-որ վնասակար բան, սա լրի բնական մի նյութ է, որի մեջ բաղկացած են ավելի քան 48 ձևի տարբեր մետաղներ եւ բոլոր վիտամինները, ինչով է սա գործում, չգիտեմ, այս փաստապաստ մարդիկ առողջանում են։ Եթե ես այսպես կուզեի ասել, ես դեմ եմ, եւ հետո ոչ մի պետությունում, ոչ մի օրենքում չկա ստիպողական քեզ դա անել։ Հիմա մի շարք պետություններ խախտելով իրենց սահմանադրական ընդունվածները ստիպում են մարդկանց, որ պետք է անեք սա, խոկոպի ձևը սահմանադրության խախտում է, եւ ըստ օրենքի ձեզ իրավունք չունեն ստիպելու։ Չնայած կա մի մեծ սրիկայություն, որ ասում են, լավ, չես ուզում, չես ուզում, այնպես է նարը, որ գնում ես բանկերը, բանկին, բանկում ինչ-որ գումար ստուգելու, ասում են, պատվաստված չես, չեմ կարող վճարել, խանութ ես գնում, քարտով ուզում ես, պատվաստված չես, չեմ, ուր ու գնում ես, ասում են, պատվաստան չունես, չեմ կարող վճարել, համարում ես ամենամեծ ստորությունն է պետությունների իրենց ազգերի հանդեպ, եւ մի բան էլ հասկանանք, վաղուց ասում եմ ձեզ, որ պետություն եւ ժողովուրդ, սրանք երկու տարբեր բաներ են, պետությունը անում է ամեն ինչ իր համար, շատ ազվադեպ ժողովրդի, իսկ ժողովուրդը միշտ հույսով սպասում է, որ պետությունը իրան բանի տեղ կդնի։ Տեսեք մեր վերջի 30-տարի, տեսեք ցանկացած երկիր վերցրեք նույն վիճակ, ուղղակի չափերի քանակ կա։ Համեմատ այսպիսի հարց, մեկը հարցնում է, ասում որոշ հաղորդումների ժամանակ ձեր մոտ ձեզ մոտ սեղանի վրա կտնում են ինչ-որ բաժակներ, ինչ-որ բաներ եք խմում, դա ինչ է, ասեմ ձեզ, ես շատ եմ սիրում խմել թեյ, սովորական սև թեյ, բերգամոնով թեյ, եւ շատ հաճախ եմ օգտագործում մեղրով, իսկ շատ դեպքերում նաեւ այսպիսի բան եմ սիրում, սա սեզոնային բան է, որը որոշեցի ցածին պատասխանել, մենակ ասելու թե սա ինչ է, ուրեմն բոլոր փուշ ունեցող բույսերը, այսինքն ծառերը,
Դրանք են տոնածառ եւ նմանատիպոլոր ծառները, երբ որ գալիս է գարուն եւ ծայրերից թարմ սիրունիք են փափուկ դուրս են գալի նոր փշիկները իրենց փոչիկով, այդ դա պետք է հավաքել, ցանկալի է որ նրանք ինչքան կարելի շատ տարատեսակներից եւ անում ենք հետեւյալ բանը, ամեն տարատեսակից վերցնում ենք մի մաս, բոլոր իրար հետ վերցնում ենք մի բուր, դնում ենք միատամանի մեջ, կապարիչով փակում ենք, շատ դանդաղ կրակի վրա դնում ենք եւ սպասում ենք, որ նա ոչ թե երա, այլ նայում ենք ջրի երեսին, ասենք բարակ ինչ որ շերտ է երևում, դա մեջի խեժն է, որ հալվել է եւ հավաքվել է վերև, պետք է սա քամել, ինքը մի քիչ դառնա համունիչ, նայած տոնածառի հաճելի բուրմունքով, եթե շատ է ձեզ խանգարում, կարող եք մոտավորապես մի բաժակի համար մի քիչ թեյիկ տալ մեղրի մեջը խառնել, խմել, ինքը բավականին առողջարար է, հոյակապ պակապարազիտային է, հոյակապ կազդուրող է, հոյակապ մաքրում է մեր սրտանոթային սիստեմը բոլոր ախտերից, ամեն ինչից, ինքը վերականգնում է խոլեստերինի քանակը, ինքը չի իջեցնում, վերականգնում է քանակը, որը հարկավոր է, եւ ուղղակի օրեկան, ասենք այսպեսի 1-2 բաժակ, եթե մի 10-20 օր խմեք, տեսնեք թե ինչքան ձեզ լավ եւ ազուր կսկսեք։ Պարոն Եմենջան, անապես սպասում ենք ձեր հաղորդմանը դիտելուն, կխնդրեի, որ բուժից սեանսը կրկնեք եւ մի քանել եւ մի բանել կներեք, խոսեք նարեկա բուժության մասին, արդյոք դա իրոք օգնում է, նախապես շնորհակալություն։ Սեանսը արել եմ, այդ սեանսի ժապավենը աշխատում է 3 տարի, հենց որ ցանկացած ժամանակ կարող եք կրկնել, անիմաստ նորեանել։ Նարեկա բուժության մասին այս թեմայով չափից ավել կա ինտերնետում գրված, հենց որ իմ կարծիքը ես մենակ կասեմ, ցանկացած աղուտ բուժի չէ։ Բարոյս պարոն Եմենջան, կարող եք պատասխանել մի հարցի, ձնե մարդի կամ ինչպես էլի անվանում են, եթե իրականում կա, այո կա, և ես այն տարիներին, որ ասել եմ արդեն մի շարք անգամ, որ պաշտոններ էի գրավում և շատ մեծ քանակով էքսպերիմենտների և հետաքրքիր բաներ մասնակցել եմ, նաև մասնակցել եմ ԵԵՑ-ին, մի անգամ բռնված է եղել, բռնված է եղել Սիբիրի Բլալտայի, ասենք այդ անցումների վրա, ես հրավիրվեց այդ ժամանակ, ուրեմն Սիբիրում, ուրեմն կա ակադեմիայի, գիտությունների ակադեմիայի մասնաճյուղը, հասորեն մեր կազմակերպությունից մենակ ես էի եւ մեր հետ է նաեւ ակադեմիկոս Կազմանչեյևը, մենք եկանք, որպեսզի տեսնենք ինչ է լինում, որտեղ Տերևյան դիա հերձեին, ես այսօր արդեն բարձրաձայն եմ այս բաները ասում, որտեղ ժամանակին այս բոլորի վրա արգելք է դրված, ի զարմանքս մեզ, երբ որ մենք կանգնած ենք, պայմանական եմ ասում, բոլորիս մազերը դիզվեցին գլխներից, որովհետեւ դիահերձան ժամանակ մենք տեսանք, որ սա ուղղակի ոչ թե կենդանի ինչ-որ էյակ է, այլ սա այն, ինչ մենք այսօր ասում ենք բիոռոբոտ։ Մարմնի մի մասը լրի մաշկի հյուսվածքներով ամեն ինչ կազմված է, բայց ներսեկային ոչ թե օրգաններ, այլ անհասկանալի ինչ-որ միացումներով մի շարք բաներ։ Հետո ավելի ուշ, անցավ մոտավորապես տարի, տարի ու կես, և երբ որ հետազոտությունները վերջացել էին, մեզ որպես մասնակիցների ուղարկեցին պատասխանները, ռադիոֆիզիկները, քիմիկոսները, այսպես մի խումբ էր ստեղծվել, և պատասխանը ավելի ապշեցուցիչ էր, որովհետև պարզվեց, որ ամբողջ հյուսվածքները դրանք մոլեկուլար մակարդակով ծրագրավորված մի մեխանիզմ է, անկեղծ ասած դրանից հետո ես միշտ անգամ մտածում եմ, միգուցե մենք էլ ենք նման ձևի ինչ-որ բարձր ցիվիլիզացիայով ծրագրավորված, միշտ անգամ ասենք կվարկային մակարդակով ծրագրավորված մի ինչ-որ մեխանիզմ, որը կարող է ինքնուրույն որոշումներ անել և ինչ նպատակով է գոյատևում, դժվար է ասել։ Սա այն բաներն էր, թողեցինք մի կողմ, բայց հետազոտությունը ցույց էին տվել հետաքրքիր մի բան, որ ԵԵՑ-ին ստեղծված է երկու նպատակով, երկու տիպի ԵԵՑ-իներ կան, մեկը, եթե հիշում եք, ես անոմալուսների ժամանակ ասում էի, որ մեր մոլորակի վրա գոյություն ունի հանրահայտ Շամբալան, դա փակ տարածք է, որտեղ չակերտներում կարելի ասել, որ ապրում են երկնային
աստվածներ, որոնք կատարում են շատ մեծ աշխատանք, այնտեղ է նաև գտնվում սպիտակ եղբայրության կենտրոնն է եւ ներկայացուցիչների մեծ մասը այնտեղ է։ Ուրեմն պարզվեց, ես ասել էի նաև, որ Շամբալայի նմանատիպ կետեր կան ընդհանուր 12-ն են, մեկ տեղյակ ենք մենակ, մեկի մասին, որը Տիբետում է։ Եվ ասել եմ, որ նրանք ունեին հատուկ ճանապարհներ, որով կարող են շատ արագ տեղափոխվել ցանկացած մեր մոլորակի ցանկացած կետը։ Միջին ընդդատեվում էր 5-ից 10 րոպե։ Եթիների մի մասը այնտեղ էր գտնվում, որտեղ այդ մուտքերն են։ Եվ եթե մարդիկ հանկարծակի մոտենում են այնտեղ, որ այդ մուտքերից օգտագործեն ինչ-որ ձևով, նրանք ուղղակի ուշադրություն գրավում էին իրենց վրա, տանում էին մարդկանց իրենց հետևից, հետո նա չէր ստացվում, իրենք անհայտանում են, բայց մարդիկ արդեն այդ շրջանում չէին գալ, չէին հետաքրքրվում։ Սա մի մասն է։ Մյուս մասը, որ ես գիտեմ, հեսա կսկսեն են աստվածաշունչ կարդացել, կեսարեք ժողով չան, չի կարելի ես քանով ապրել, ինչը կարդացել եք, լավ է, ինչը որ կա, լավ է, բայց շատ բաներ կան ես կան, որից տեղյակ չեք և սա չինչ եմ, սա չկա։ Ուրեմն գոյություն ունի այսպիսի մի բան, մեր մոլորակից մոտավորապես 5 միլիոն կիլոմետր հեռավորության վրա գոյություն ունեն այլ ցիվիլիզացիաների բազաներ, որոնք դա ոչ թե մոլորակներ են, այլ արհեստական ստեղծված կետեր են, այսինքն դրանք մի փոքր հիշացնում են, եթե հիշում եք Աստրային պատերազմներ ֆիլմը, այն սև մոլորակը, որ կա, նմանատիպ մեծ կենտրոնացված կառույցներ են, նրանք կառուցված են բուրգի ձևով, 4-ամկյունանի բուրգի, ամեն մեկը թռչող մեքենա, բայց նրանք գալիս են մեկը մյուսից հետ միանալով, ստեղծում են մեծ այն սֆերա, որտեղ իրենց կենտրոնական մասն է։ Այնտեղից գալիս են մեզ մոտ, հատուկ ասենք մեխանիկական աշխատանքը թողնենք մի կողմ, փորձեք մի քիչ երևակայել, որ այն ապսեները, որ գալիս են մեր մոտ, նրանք ունեն երկու ձևի շարժեր։ Մեկը, որ կարող են վայրկյանապես տեղաշարժեն եւ բերեն տելեպորտացիա վիճակով, ասենք մեր բոլորակի այդ տեղեր, մյուսը մի քիչ ավելի դա, մյուսը օգտագործում են նրա համար, որ պատրաստվում են բազաներ տարածքի վրա մեր, որտեղ այդ եռանկյունիներից, այդ քառանկյունիների ներողություն գալիս են իրենց ասենք նպատակներով իջևանում են։ Այդ նավերի, բուրգատիպ նավերի չափսերն են 200 կիլոմետրը 200 կիլոմետրի վրա տակի չափսերը։ Շատ մեծ են, կարողանում են իջնել այնպես, որ կարող են երևացող լինել կամ ոչ երևացող, և այն տարածքները, որտեղ ծրագրավորված էր, որ նրանք պիտի իջնեն իրենց հարցերի հարցով, եծիների մյուս խումբը զբաղված էր նրանով, այնտեղ ուղղակի վխկտվում էին, և ասենք, որ գալիս էր կոնկրետ ժամը, նրանք մարդիկ բան, որ երևում են, ամեն ինչ անում են ուշադրություն գրավելով այդ տարածքները ազատելու համար։ Միջինը այդ նավերը իջնում են լավագույն դեպքում 2-4 ժամով, ինչ միսիա են կատարում, այսօր դեռ հայտնի չի։ Կներեք ռուսերեն են գրել, պատասխանելու նույնպես. Вы проделали просто огромную работу. Я опортали узнал из одного видео, в котором рассказывал один белорусский чакернерум партизан, и очень рада, что вы смогли остановить это зло. Очень хотелось бы, чтобы ваш голос слышали все больше и больше людей и пробуждались. Если возможно, пожалуйста, расскажите нам о том, насколько мы как нация можем поменять будущее страны. Я так понимаю, что каждый думает, что у него в руках ничего нет. И он ни на что не влияет. Как же проверить свои силы, когда каждый из нас думает, что маленький и немощный? Ну, ракалем джерм хоскери хамар. Петки асем, боже, есть микич каздур велем, чинает мутур тесно, когда есть процессы микич гернумай, чинает узмам сксель с барабелин занов. Байц, анкеринерес, арачаркецин, ес асеци, ворис порталы, да, очень мене Хаястаны хит капаца, имел морураки. Եվ այսօր իմ այն 3 ընկերները, որ ինձ հետ աշխատում էին, մենք առաջարկել են ինձ, որ փորձենք փակենք մյուսներն է։ Ես տվել եմ իմ համաձայնությունը, այնպես որ հանկարծ որ ստացի, որ ես ինչ-որ ժամանակ հանկարծ եթե դուրս չգամ, ուրեմն իմացեք, մենք անցել ենք մյուս կետը մաքրելու և փակելու։ Սա կարող եմ ասեմ, ինչ անենք, որ մենք ազգովի ոտիկան ունենք։ Իսկ ինչ արեց մեր ազգը, որ Սարդարապատի ժամանակ վերկացան և արեցին,
Դուք կլտեսեք մեր պատմությունը, եթե գիտեք, քանի որ մեր պատմությունից միայն խեղ կատակություն են թողել մեզ, ես չեմ ասում ձեզ ասել, թե դուք գիտեք, որ հայ ցեղը գոյություն ունի ավելի քան 40,000 տարի. Դուք գիտեք, որ հայ պետականությունը սկսվում է 17,000 տարի առաջ. Մեզ ընդամենը, հիմա իմ տղա սովորում էր Բարսրագույնում, նացամեր մեծացել էր ոչ Հայաստանում, չնայած աղավոր հայրեն ասել է, և իրենց բերել են այսքան մի հատ գիրք են տվել հայոց պատմություն, որի հեղինակը նույն Բուհում դասավանդում է. Երբ ես կարդացի, նույնիսկ այն ինչ մենք մեր դպրոցում էինք անցել, սրա կաստրացիա արած վիճակն էր, և մենք փորձում ենք ասել սա է մեր պատմությունը. Չեմ ուզում հիմա խորանամ այս հարցերին, ուզում եմ պատասխանել մեզ. Իսկ ով է ձեզ խանգարում միանալ, իսկ կարող եմ անկեղծ ձեզ ասեմ, ձեր հեռուստացույցը։ Այն, որ դուք մոռացել եք, որ բարեկամներ ունեք, իրար տուն հյուր գնալ, համախմբվել, չվիճել ձեր բալիկների հարցերի հետ, չփորձել ամեն ինչում մերը առաջ տանել, այ որ ես բոլորը սկսենք չանել ու հարգել մեր կողքի հային, կտեսնեք, որ դառնում ենք ուժ, առանց սրա ոչինչ չի ստացվի։ Տեսեք, բոլոր բխացող հեղափոխություններ բանից եղել է այն ժամը, երբ որ ժողովուրդը համախմբվեց։ Ինչ է խանգարում մեզ անենք, 30 տարի մեզ ստրուկ են սարկել, միգուցե բավական է։ Միգուցե մենք զգանք մեզ ազգ, միգուցե բավական է հիշենք, թե մենք ով ենք եղել ու պարծենանք դրանով, իսկ մենք ինչ ենք այսօր։ 4 ծախուների ձեռ ընկած խաղալիք ենք դառել ու մենք ամեն ինչին համաձայնվում ենք, համարում ենք սա ճիշտ է, կներեք մտնում էլ քաղաքականություն, սա իմ ճանապարհը չէ։ Շարունակում, հավաքվեք ու հերիք մտածեք, որ բա որ հանգարց ինձ մի բան լինի, բա որ հանգարց, որ չարեցինք էլի մի բան կլինի ձեզ։ Խնդրում եմ սովորեցրեք մեզ այդ պարերը, սովորեցրեք մեզ նկարչությունը, վերականգնեք մեր մշակույթը, մենք դրա կարիքը շատ ունենք ուղղակի, եւ այլն, արդեն հասկանում եք, որ նամակը բավականին երկար էր։ Ուրեմն հետեւյալը, ես 2004 թվականից սկսած խոսում եմ այս պարերի մասին, ճիշտ հասկացեք, ես հիմա ինձ մնացել եմ միայն քնել, ես ֆիզիկապես ժամանակ չեմ ունենում, նստեմ, պար սովորացնեմ, կամ էլ ասենք ինչ ես տեղում նստեմ ձեզ մոտ, պար սովորացնեմ։ Ես առաջարկում եմ, որ եթե կգտնվեն պրոֆեսիոնալ պարողներ, որոնք խմբակներ ունեն, կամ բան ունեն, այդ մարդիկ իմ հետ կապեն, ես իրենց բացատրեմ, դա սիրուն հետ մշակեն, անեն, և սկսեն խմբեր հավաքել, որ մարդիկ այս պայրը սովորել մանավանդ։ Ես չեմ ասում, որ այս պայրը մենակ ծերուկները պիտի սովորեն, երիտասարդները հիմա պիտի սովորեն, որ ծերունի ժամանակում կարողանան իրենց զավակներին, թորնիկներին օգնել։ Դժբախտաբար ես 2004 թվականից առաջարկել եմ շատ հայկական ալիքներով, ոչ մի բան չկա, մի անգամ մի հատ տղա եկավ, պատմեմ, որ մի քիչ տրամադրությունը դավանա եկավ, աղբեր այդ պարից կարած մի հատ ինձ սովորացնես, դենց գնանք էլի գործը, մի քիչ բիզնես անենք, կարծեմ պատասխանը հասկացաք։ Նկարելու մասին ես նույնպես ժամանակ եմ խոսել, որ կարող եմ սովորացնել, բայց պետք է հասկանաք մի բան, ամեն նկարիչ դա չի կարա սովորի, պետք է այդ մարդը գոնե մի թեթև տեսողություն ունի, թեկուզ աուրիկ տեսողությունը, որտեղ ամեն ինչ հիմնված է դրա վրա, և դա ասենք կարելի անել միայն երկու փուլով, վարումը համար առաջինը պարապել այդ նկարիչների հետ, որ նրանք սկսեն դա տեսնել, որից հետո սովորացնել ամբողջ գաղտնիքը այդ նկարելու, և պրոբլեմ չկա։ Մյուս հարցը, նամակը բավականին մեծ է, ուղղակի ես կրճատ կփորձեմ պատասխանեմ, երկու հարց է տալիս հեղինակը, մեկը ասում է, որ դու գրել եք, որ ասել եք, որ երկու անգամ կնքվել չի կարելի, այո, չի կարելի, տիկին ասա, որ ժամանակին իր երեխան կնքվել է
Մի կոնկրետ ասենք Քավորի կողմից բան, որոնք այսօր դավանանքներ փոխել են եւ դարել են ինչ որ ահանդավորների խմբակում եւ նա չի ուզում որ այդպես լինի եւ նա ուզում է այդպես լինի որ կնքվի երեխան միատել նորմալ եւս մեկ անգամ ասխալ է չի կարելի եթե մի անգամ կնքվել է ուրեմն կնքվել է երկրորդ անգամ կնունքի մասին խոսք չի լինի եւ ես բացատրեցի երկրորդ անգամ կնունք անել դա նշանակում է ազատվել եւ դավաճանել սուրբ կնունքը որը արվել է մյուս հարցը որ ինքը տալիս է որ ուզում է 5-8 բալիկ ունենա եւ մտածում է թե ինչպես լինի ոնց լինի որտեւ երազում տեսել է որ 3 բալիկ ունենա հարգելիս ամեն ինչ ինչ երազում տենում են դա չի նշանակում որ ճշմարտություն է ուզում եք 5-8 ունեցեք եթե չի ստացեք կգա ես ձեզ կօգնեմ իմ ուր գալիս են շատերը որոնք զավակ չեն անում ու մի բան էլ ասեմ ինձ շատ ցավալի է որ երբ որ ես հենց անում եմ ասենք անալիզի եմ ենթարկում ապա 91-ից 93 թվականի ծնված երեխաները տղա թե աղջիկ առելի մեծ խնդիրներ ունեն զավակ ունենալու հարցով եւ մեծամասնությունը մոտ գալիս են այդ տարի երեխաները Բարոյ Եմելյան դուք աշակերտներ ընդունում եք կախավ շնորհակալ եմ Անկեղծ ասած ես չի ուզում անել, որովհետև իմ բոլոր աշակերտությունը, որ ավելի քան 32,000 անցել է, մեծամասնությունը Եվրոպայում, մի մասը Ռուսաստանում, մի մասը նահանգներում, գիտեք ինչ, հայերը ամենաթամբալ, ամենաալարկոտ ազգն են, ես համոզվեցի։ Մարդիկ գալիս են ինձ մոտ, լսում են, զմայլվում են, ուրախանում են բան և ոչինչ չեն անում։ Ես Հայաստանում տվել եմ մոտավորապես այսօր մոտ 300 աշակերտի, ասենք 300 աշակերտի մոտ ուսանել եմ, որից լավագույն դեպքում 8-ից 10-ն են նորմալ։ Բայց որոշեցի ևս մի անգամ փորձել, գոնե այդ 8-ին 10-ին գոնե մի 2 հոգի էլ ավելանա, որ աշխատեն այս ազգի համար։ Մի բան էլ այստեղ շեշտեմ, որ հասկանանք, շատերը ինձ գրում են Բան չի չես գնում, Նիկոլի գլուխը ուտես, բան չի չես գնում, թուրքերին վերացնես, բախի մեր ազգը չես փորձում ծառը։ Իսկ դուք ինչ եք անում։ Ես շատ բան եմ անում ես բոլորից, ես երբեք չափ խոսում ինչ եմ անում։ Բայց այնտեղ որ չկա, որ ես մեր ազգի համար մի բան չանեմ, եւ ոչ մենակ ես, այլև իմ աշակերտները հետս։ Չի կարելի այս հարցը դնել, մեկ երկրորդը ուզեմ պարզաբանել։ Այնինչ ունեն ադրբեջանցիք, դա պետության կողմից վարձատրվող, բավականին բարձր վարձատրվող խումբ է, որոնք ունեն շատ մեծ հնարավորություններ, որոնք երբեք չմտածեն, թե ընտանիքին ինչ է սուր անել, որ մի քիչ հաց առնեն կամ նմանատիպ բաներ, ամեն ինչով ապահովված են։ Մեր երեխեքը, մեծամասնությունը աշխատում են, ընտանիք են պահում, նա չի կարա այս բոլորը թողի, երեխեքին ասեք եք սոված նստենք, գնում ենք Եվենջանի հետ հիմա այս բանը անենք։ Սա պետական մակարդակով ծրագիր դելն է եւ պետք չի ինձ այդ բոլորի մեջ մեղադրել կամ ասել ինչ եք անում։ Ես 2004 թվականից բղավում եմ, որ սենց մի խումբ է պետք կազմակերպել, որպեսի գոնե կանգնի իդեմաս արգելի այդ խմբին։ Մեր ղեկավարները չափից ավել ինքնագոհ են, ինքնավստահ են եւ համարում են իրենք ամեն ինչ գիտեն։ Կարծում եմ պատասխանեցի։ Խնդրում եմ այդ հարցով ինչ դիմել։ Ես ինչ կարող եմ անում։ Աշակերտների վերաբերյալ կասեմ, ասենք ես որոշեցի մի անգամ էլ փորձել խումբ հավաքել եւ նրանք ովքեր կցանկանան ինձ մոտ սովորել, թող զանգահարեն 055 17 17 60։ Սա իմ գործավորն է, ինքը բոլոր պայմանների հետ կցանոթացնի, ես կերտագրի եւ ամեն ինչ կարող եք բարձել այնտեղից։ Մյուս հարցը։ Ռուսերեն եք գրված։ Как снять порчу с себя? Բարեզես պարոն Եմենջան, կարող եք խոսել Հակավատ Գիտայի ալքերպ ասած Կրիշնայի մասին, երկուսը իրար հետ, մեկը մի լեզվով է, մեկը մի լեզվով, դրա համար այդպես կարված է։ Եվ այսպեսով, պատասխանում Ռուսերեն, как можно снять с себя порчу? Видите ли, все зависит от того, какой силы сделанная порча. Порча имеет около 12-13 разновидностей. Это порчи, которые могут повлиять на твое здоровье, на неудачу, на развод или просто на безбрачие,
есть порчи, которые работают на то, что ты можешь даже заболеть и умереть и так далее. Все зависит от чего. Вот так просто сказать, как снять порчу, это не получится так. Я решил, и меня просили подготовить одну передачу о порче. Я, по всей вероятности, через несколько передач сделаю такую. Все, что можно самостоятельно сделать, я скажу. Но при всех случаях помните, что снять это все-таки должен быть человек, который понимает в этом и имеет опыт. Еще одну вещь хочу сказать, это я понимаю, что наши армяне еще понимают по-русски и поймут меня. Очень многие люди выдают себя за человека, который сделает или снимает порчу. Я вам честно скажу, это целая наука, и я на территории Армении людей, которые снимают, знаю только троих. Которые делают, я знаю четверых. И все, все остальное это просто шарлатаны, которые на основе того, что это невозможно проверить, они кричат об этом людям. А есть еще и люди, которые еще и пугают. Например, я знаю такую даму. Когда к ней не пойдешь, когда к ней не войдешь, никогда не был, что у вас нету порчи. Более того, она за услуги начинает просить от 2000 долларов. Потом, если не договариваться, может опустить до 1000, но ниже не опускается. И все это еще делается со страхом, что вот это очень короткое время осталось, только я могу это снять, если это не сделать, то вас ждет смерть или что-то. Ну, вот так могу ответить, так что через определенное время я вам объясню, как можно даже у себя понять, есть ли у вас порча или нет. Մյուսարձը, ինչ կարող է կասել Բխագավադ գիտայի մասին, շատ մեծ թեմա է, բայց կրճատ կարող եմ ասել, ես անոմալոսի հաղորդումներից մեկի ժամանակ ասել էի, կուզում կրկնեմ, ես արդեն ասել էի առական ցեղերի մասին, և ասել էի, որ առական ցեղը դա մի մեծ ցեղ էր, որը բաժանվեց երկուսի, այդ փոքրիկ ցեղը նաև հայերն էին, որ ունեին ոսկե տարի բոլոր գիտելիքները, ամբողջ ազգի հետ, որը հետո կիսվեց, և այլ, և այլ, ես ես հարցով արդեն խոսացել, բայց կարելի է մի բան ասել մենակ, եթե դուք ուշադիր նայեք ամբողջ պանթեոնը Հնդկաստանի աստվածների, կտեսնեք, որ մի մասը ունի կապույտ մաշկ, կանաչ մաշկ, վարդագույն մաշկ, և այլ, գորշ մաշկ, և այլ, դրանցից մեկի Կրիշնայի մաշկը միշտ ցուցադրված է որպես թուղթ, ավելին, Կրիշնան միշտ պատկերացնում որպես մանուկ, այ մեր բոլոր այն սրբակետերը, որ կան անշին մատուրները Հայաստանով մեկ, որոնք կոչվում են թուղթ մանուկ, հասկացաք, ուղղակի դա այդ տրադիցիան մնացել է դեռ հայերի մեջ, փոխանցվում է, բայց ու մարստած ոչ ոք չի կարող այս հարցին պատասխանի, բայց ամեն դեպքում ինքը կետը ունի բուժիչ հատկություններ, ունի օգնող հատկություններ, այնպես որ դուք կարող եք այնտեղ մտնել աղոթել որպես քրիստոնյա, բայց ամեն դեպքում իրականությունը կլինի նա, որ դա կիրագործվի. Բխագավադ գիտայի մասին կարելի է շատ երկար խոսել. Ինձ այդ բոլորի մեջ նախ և առաջ հետաքրքրում էր այն զենքերը, որ կիրառում էին, իսկ գիտեք, որ այդ զենքերը հեքիաթներ չեն, կան, և ասենք նմանատիպ զենքերի վերաբերյալ, հիմա բավականին դեռ սկսած Գերմանիա Անաներբե կազմակերպությունից գնում է որոնում այդ զենքերի, կարծեմ ասել եմ այս օրինակը, միաթիկ վերեմ, Սասունցի Դավիթի թուրը կայծակներ էր արձակում, թուր կարող ենք հարաբերական հասկանանք, որովհետև այդ ժամանակ մարդիկ չեն կարող հասկանալ, թե դա ինչ զենքեր, բայց որ նմանատիպ զենքեր եղել են մեր աստվածների ձեռքում, սա մնում է փաստ, և նմանատիպ բաները, որ որոնվում են, այև Բխագավադ գիտայում դա կա շատ լավ լուսաբանած, իհարկե, ես մի բանին եմ դեմ, եթե խոսում ենք Բխագավադ գիտայի մասին, ես չեմ ընդունում, որ կրիշնագիտակցությամբ զբաղվում են մարդիկ, ովքեր հնդիկ չեն, ասեմ ինչու համար, այն մարդիկ, ովքեր զբաղվում են կրիշնագիտակցությամբ չլինելով հնդիկ և չբնակվելու այդ տարածքի վրա,
նրանք երբեք չեն հասնի այն մակարդակին, որը ասենք կարելի հասնել այդ ուսմունքով։ Ընդհանրապես հիշեք, ինչ գիտելիք, որ ազգում ստեղծված է, նա այդ ազգին է ծառայում։ Համար տեսեք, եթե դուք գնաք ցանկացած աշխարհի կետում, յոգա, նույնիսկ խաթխա յոգա, ինչ որ մեկին գտնեք, որ պարապում եք, չի հասնում նպատակին, որտեղ նա պիանտկաստանում նստի, նա պտելի այդ վիբրացիայի մեջ, որի մեջ այդ ուսմունքն է։ Այն մարդը, որը գնացել է այնտեղ, է անում, նա հասնում է նպատակին։ Բարի, ասենք ասեի կարճատ, հետո եթե Բհագավադ Գիտային վերադառնանք, ես Լեհաստանում իմ կուրսերից մեկը, որ անցկացնում եկա, մի հատ շատ հետաքրքիր տղա, որի անունը Տոմաշ էր, նստեց 7 օր պարապմունքներ էր, լսեց, հետո ասեց, կարող եմ ձեր մոտ հյուրանոց գամ, ասի համեցեք, նա հրավիրեց իրենց մոտ տոներ, գնացի, ինչ որ մեծ ուսուցիչ երեկե, հավաքվեցին, բոլորը ուրախացած խառնվեցին, սկսեցին երկել այդ իրենց հայտի Հարե Կրիշնա, Հարե Հարե, Հարե Ռամա և այլն աղոթքը, տևեց 25 րոպե, ընկանք էքստազի մեջ, ամեն ինչ լավ էր, վերջում մեզ հյուրասիրեց իրենց խոհանոցից, որի մեջ չկա ոչ մի կենդանական ոչ մի բան, լավն է իրենց խոհանոցը, ասեմ։ Բայց երբ որ ես նայում եմ այս մարդկանց դեմքերին, ես մեկ հասկացա, որ ասեմ մարդիկ են, որոնք ինչ-ինչ հարցով կյանքում չեն կայացել կամ չեն ընդունել, և սրանք կտան իրենց համար կոպիտ ասած հոգումը հետարանք։ Իսկ Տոմաշը, որի մասին ասում, պարսեց Կրիշնա գիտակցության առաջնորդն էր Լեհաստանում, և նա ինձ եկավ մի բան ասեց, ես տալիս եմ պատասխան նաև աղանդավորներին Հայաստանի այս տղայի հարցով։ Նա ինքը ասաց, գիտեք ինչ, պարոն Եմենջան, եթե ես ավելի շուտ կարողանայի ձեզ հետ հանդիպեի, և ձեր ուսմունքները քանի որ կապված են նաև քրիստոնեության հետ և բացատրելով, ես երևի Կրիշնայի չդառնայի, ես գնացի մեր եկեղեցականների մոտ, իրենք այնինչ ինձ ասեցին, ասես ես ուզում խորանամ, ուզում հասկանամ մեր հավատը, ծիծաղեցին, ասեցին կգնաս, կվարձանան կամբիոնին, ինչ կասենք, դա կընդունես, քեզ Սուրբ Գիրքն էլ պետք չի կարդալ։ Այս համարում եմ այն մարդիկ, ովքեր չկարողացան կամ մեր եկեղեցին չկարողացավ իրենց մեջ հավատը, այդ սերմը գցի, որ նա բարձանա այդ ճանապարհը, այն նրանք հույսօթափած սկսեցին մանկալ դրա ճանապարհը ուրիշ նմանատիպ աղանդավոր բաների մեջ, և այնտեղ հայտնվեցին։ Այսօր կուզեի այսքանը ասել, ամենայն բարի ձեզ, լավ լինեք, այսօր մեր մոտ ընտրություններ են, ես շատ, շատ, շատ եմ ուզում, որ նրանք անցնեն իսկապես նորմալ քաղաքակրթված վիճակում, նաև ուղղում եմ, ես կրակն ընկա, որ ասեցի, որ ես հայոց հայրենիքի ներուժում, հա, իմացեք, արտակի բանն եմ, երկրորդ բակուն եմ, ես սահութի չեմ ասում, որովհետև ես տեսնում եմ, ինչ են նրանք ուզում անեն, և տեսնում եմ, ովքեր են նրանք, այսօր կարամ արդեն ասեմ, որ ընտրությունները վերջացել են, բայց մի բան էլ եմ ուզում ասեմ, ես այդ խոսքը ասեցի և կոպիտ ասած ձեր-ձերը կրակն ընկա, ինձ սկսեցին գրել, դու պտիս ասնասրերին են ես, դու ով ես, որ իրան չես ընդունում, դու պտիս հրանցնում, և իմ մոտ սկսվեց email-ի էջերում և մասամբես կոմենտի մեջ մի հատ քաղաքական ծրագիր, ժողովուրդ ջան, ինձ հանգիստ թողեք քաղաքականությունից, ես ասեցի իմ կարծիքը, հարցրեցի, ասեցի, բայց սա նրա համար չէր, որ ինչ-որ մարդիկ նստեն, սկսեն ինչ-որ մեջերում, ինչ-որ բաներից բացատրել, քարոզ արշավներ տանել, և այլն, ես ստիպած այդ բոլորը ջնջում էի, որ դու չտեսնեք, որ համարում եմ դա հիմարություն էր։ Ինչևէ, ամենայն բարի ձեզ, լավ օր ունենաք, ուրախ օր ունենանք, Աստված տա, որ 21-ին զարթնենք և տեսնենք, որ ճիշտ ընտրություն է կատարվել, որ չկան մեր այն 4 նախկինները, որոնք էլի ինչ-որ ձևերով, կեղծ անձանկերով, եսիմ ինչերով կարողացան էլի իրենց հոբիտ ասած էշը առաջ բրդել, որ շատ եմ հավատում, որ մեր երկիրսը կարող է կամսի 21-ից հետո ոտի կաննի, և եթե հիշում եք, ես ասում ինչ ամ ես սպասում, ու սկսենք քայլ-քայլ դա անել, իհարկե եթե քնեցիք այս անգամ, ուղղակի ասեք, դե ես ինչ կնամ, ինչի սա պետք, մեկա իրանց է պտի լինի, էլի կմնանք 5000
դրամով ձայն տվող ազգան է խայտարակվանը։ Ամեն եմ բարիք, դեպի միշտ լավ ապագան, կարծում ամեն շտ լավ կլինի։ Ամեն եմ բարիք, հաջողություն ձեզ, Տերը ընդ ձեզ և մեզ պահապան։